Երևանի 2800-ամյակին երկու եկեղեցապատկան դպրոցների սաներ որոշեցին երաժշտական նվեր մատուցել քաղաքին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Էորնեկյան դպրոցի և Կալկաթայի մարդասիրական ջեմարանի երգչախմբերը Հայաստանին ու Երևանին նվիրված երգերով շնորհավորեցին մայրաքաղաքի հոբելյանը։ Երգչախմբերն իրար բաժանող տարածությունը կրճատեցին տեսազանգի օգնությամբ։ Այս ձևաչափի մեջ սա առաջին նմանատիպ ելույթն էր հայաստանցի և հնդկահայ պատանիների համար։ Հայաստանից ու Կալկաթայից հնչեցին հին ու նոր սիրված երգեր. Ռոբերտ Պետրոսյան «Երկիր հայրենի», Արտեմի Այվազյան «Ջան Երևան», Շարլ Ազնավուր «Քեզ համար Հայաստան», Էդգար Հովանիսյան «Էրեբունի Երևան» եւ այլն։ Մարդասիրական ջեմարանի աշխատակիցները նաև անակնկալ էին պատրաստել։ Սաներից հետո ելույթ ունեցավ ջեմարանի ուսուցչական կազմը։ Իսկ այս միջոցառման և առհասարակ երգի ու երաժշտության մասին էորնեկյանցիներն իրենց պատկերացումն ունեն։ Այսօրվա մեր երգած երգերից ամենասիրելիս Շարլ Ազնավուրի «Քեզ համար Հայաստան» երգն է։ Երբ եղավ Սպիտակի երկրաշարժը, Շարլ Ազնավուրը օգնեց Հայաստանին այդ երգը գրելով։ Երգերի միջոցով մարդիկ ավելի ջերմանում են միմյանց նկատմամբ ու երգերը լինում են շատ տարբեր տեսակների, կարող են լինել երգեր անգամ, որ մարդկանց ցշնամիներին բարեկամացնեն։ Այսօր մարդասիրական ջեմարանում և Էորնեկյան դպրոցում ուսում են առնում նոր ժամանակների հայորդիներ, իսկ դպրոցի խմբավար Անահիտ Կոշկարյանն այսպես բնութագրեց էորնեկյանցիներին. Նախուսումնատենչ են շատ, երկրորդ գաղափարապես շատ ավելի հասուն են, քան մեր սերունդը իրենց տարիքում, պահանջատեր են, ծայրահեղ տեսակի, գիտեն իրենց իրավունքները և ավելի գիտակից քաղաքացիներ են մեծանում, թե պարտավորվածության առումով, թե գիտելիքի առումով և թե իրենց պարտականությունների առումով։ Երաժշտական ելույթի ավարտին երկու հաստատությունների սաներին և ուսուցչական կազմին շնորհավորեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը։ Սրբազանը նախ շնորհակալություն հայտնեց ուսուցչական կազմին քրիստոնյա և գրագետ սերունդ կրթելու համար, իսկ սաներին հիշեցրեց Հայաստանի ու հայ ժողովրդի գոյության գաղտնիքը՝ հավատալ և շարունակել անընդհատ արարել իհեճուկս հանդիպող դժվարությունների ու փորձությունների, ճիշտ այն, ինչ անում են մարդասիրականի և էորնեկյանի սաները։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։